թանկագին բարեկամներ, լորեցիներ։ Պատմությունը դարնում 2015 թվական, որը հայոց քենսագրության մեջ կմնա որպես ազգային pedականության կայացման, հзորացման, ժողովրդավարության խորացման, պատմական անցյալի նվիրական տարելիցի համազորորթական հաշտակման, աշխատանքի եւ արարման, վերջապես միջազգային հարաբերություններում լավելի բարձր հեղինակություն վայելելու մեր պատմությունն ու մշակույթը ելել ավելի ճանաչելի ու գնահատելի դարձնելու տարի։ Ես հպարտությամբ եմ նշում, որ մեր երկրի քենսական կարևորությամ բոլոր բնագավառների եւ Ես առանձնահատուկ ցանկանում եմ կարևորել մեր հAdoptական բանակի մեծագույն դերն ու խիզախումը հայրենիքի սահմանների պաշտպանության երկրի խաղաղության պահպանման դիրքերում։ Նրանց շարքերում մեծ ջոկատ են կազմում լորետի զինվորները։ Միանալով այսօր եւ առաջիկա օրերին ձեր օջախներում հնչող տոնական ցանկություններին մաղթում եմ, որ 2016 թվականը ձեր ընտանիքների համար լինի հաջողությունների տարի տարեսներին մաղթում եմ քաջ առողջություն իրենց զավակների ու թորների ձերբերումներով անապ ուրախության, սիրո եւ հարգանքի վայելում։ Երեխաներին եւ ուսանողերին մաղթում եմ անամբ երկինք, հիմնավոր ուսումնառություն։ Հայերենի եւ ծնողների նկատմամբ անսահման սեր։ Մեր աշխատասարի Լորետիների համար եկող տարին ողլինի աշխատանքի, գիտական ու ստեղծագործական վերելքի։ Բարեկեցության տարի, թող պայծառ ու կապույտ լինի մեր երկինքը։ Հայոց սահմաններին անվեր կանգնած մեր ձինոր ցավակները պատվով ու ամփոփցանք ծառայեն եւ առողջ տուն դառնան։ Թող հանրապետությունից դուրս եկած, բայց իրենց սիրտն ու միտքը ծննդավայր Լոռուն հառած մեր հայրենակիցները տուն դառնան, սփյուփեն հազ아դների կարոտը։ Թող 2016 թվականը դառնա համազգային ծրագրերի հաջող իրականացման եւ մեր ազգային նպատակների իրագործման ճանապարհին լուրջ քայլերի տարի։ Շնորհավոր ամանոր, երբ սուրբ ծնունդ